Հարսնաձորի լեգենդը սերիալը հասել է այն կետին, որտեղ արդեն ոչ միայն իրադարձություններն են բախվում, այլև ճակատագրերը։ Հայկի վերադարձը պետք է լիներ վրեժի ավարտ, բայց վերածվեց կյանքի ամենաբարդ ընտրության։ Նա եկել էր սպանելու, բայց փոխարենը պարզվեց, որ պատրաստվում է հայր դառնալ։ Այս հակադրությունը մահ ու կյանք հենց հիմա կոտրում է Հայկին ներսից։ Նրա մտքերը խառնվել են, որովհետև իրականությունը չափազանց ծանր է ընդունելու համար։ Նա սիրում է Նարեին, բայց Նարեի հայրը սպանել է իր հորը և հիմա այդ նույն ընտանիքում ծնվելու է իր երեխան։ Սա արդեն ոչ թե պարզապես կոնֆլիկտ է, այլ հոգեբանական փակուղի։ Հայկը ստիպված է հարց տալ ինքն իրեն. կարող է նա արդյոք ապրել այդ իրականության հետ։ Կարող է ներել, կարող է ընդունել, որ իր երեխայի արյան մեջ խառնված են և զոհի, և մեղավորի պատմությունները։ Նրա ներսում սկսվում է իրական պայքար, մի կողմում սերն է Նարեի հանդեպ, մյուս կողմում ցավն է ու վրեժ հոր համար, իսկ մեջտեղում ապագան, իր երեխան։ Այս երեք ուժերը չեն թողնում նրան հանգիստ շնչել։ Նարեի համար այս ամենը նույնպես ճակատագրական փուլ է։ Նա այլևս չի կարող թաքնվել, չի կարող լռել, նա արդեն բացել է ամենակարևոր գաղտնիքը, բայց դրա հետևանքները դեռ նոր են սկսվում։ Երբ նա Արմոյին ասում է, որ Հայկը վերադարձել է և գիտի երեխայի մասին, դա դառնում է շրջադարձային պահ։ Արմոն առաջին անգամ իրական վտանգ է զգում։ Մինչ այդ նա վերահսկում էր բոլորին՝ վախով, գաղտնիքներով, մանիպուլյացիայով, բայց հիմա խաղի մեջ է։ Կա մի բան, որը նա չի կարող կառավարել, դա Հայկի ու Նարեի զգացմունքներն են։ Սա նրան դուրս է բերելու հավասարակշռությունից, և երբ Արմոն կորցնում է վերահսկողությունը, նա դառնում է ավելի վտանգավոր, քան երբևէ։ Հայկի և Նարեի հանդիպումը բնության գրկում շատ սիմվոլիկ է, դա այն վայրն է, որտեղ նրանց սերը ծնվել է, որտեղ նրանք միշտ եղել են անկեղծ, հեռու բոլորից, բայց այս անգամ ամեն ինչ այլ է։ Այս հանդիպումն այլևս գաղտնի չէ, այս հանդիպումը լի է լարվածությամբ, չասված խոսքերով, վախերով։ Նարեն փորձում է բացատրել, հասկացնել, հասնել Հայկին։ Հայկը փորձում է հասկանալ։ Արդյոք կարող է վստահել, արդյոք կարող է շարունակել այս ամենից հետո։ Եվ հենց այդ պահին, երբ թվում է նրանք կարող են մի քայլ անել դեպի միմյանց, հայտնվում է Արմոն։ Նա հետևում է նրանց։ Նա չի կարող թույլ տալ, որ նրանք միավորվեն, որովհետև դա նշանակում է իր պարտությունը։ Շատ հավանական է, որ հենց այս պահին տեղի ունենա հերթական բախումը։ Արմոն կարող է փորձել վնասել Հայկին, հեռացնելով նրան խաղից, կամ հակառակը՝ Նարեին ճնշելու և վերջնականապես կոտրելու համար։ Այս տեսարանը կարող է դառնալ սերիալի ամենալարվածներից մեկը՝ սեր, վտանգ և դավադրություն մեկ վայրում։ Եթե Նարեն վտանգվի, Հայկը կկանգնի մի ընտրության առաջ, որտեղ այլևս չի մտածի վրեժի մասին, այլ միայն փրկելու։ Եթե Հայկը վտանգվի, Նարեն կարող է վերջապես հասկանալ, որ այլևս չի կարող լռել և պետք է մինչև վերջ պայքարի։ Արմոյի այս քայլը կարող է լինել նրա ամենամեծ սխալը, քանի որ հենց այդպիսի պահերում է ճշմարտությունը դուրս գալիս ամբողջությամբ, և մարդիկ սկսում են տեսնել իրական դեմքերը։ Սերիալը հիմա հասել է իր ամենաուժեղ հոգեբանական գագաթնակետին։ Ոչ թե միայն ով է մեղավոր, այլ ով ինչ ընտրություն է անում։ Հայկը պետք է որոշի կործանել անցյալը վրեժով, թե կառուցել ապագան սիրով։ Նարեն պետք է որոշի շարունակել վախենալ, թե վերջապես կանգնել մինչև վերջ։ Իսկ Արմոն հավանաբար արդեն սկսել է իր անկումը, քանի որ առաջին անգամ կորցնում է վերահսկողությունը։ Հարսնաձորի լեգենդը հիմա այն փուլում է, որտեղ յուրաքանչյուր քայլ կարող է դառնալ վերջնական, և ամենամեծ հարցը մնում է այդ հանդիպումից հետո՝ ովքեր են վերադառնալու և ովքեր ոչ։ Իսկ մինչ կբացահայտվեն այս և այլ շատ հետաքրքիր գաղտնիքներ, չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքին, որպեսզի տեղեկացված լինեք շոու-բիզնեսյան անցուդարձի, նոր հեռուստասերիալների, հեռուստասերիալներում կատարվող փոփոխությունների մասին և ոչ միայն։ Չմոռանաք նաև տեսանյութի մեկնաբանություններ բաժնում գրել ձեր կարծիքը։ Ինչ եք կարծում, Արմոն կհայտնվի՞ Նարեի ու Հայկի հանդիպմանը ու ինչ տեղի կունենա այդ ընթացքում։ Շատ հեռուստադիտողների կարծիքով
Արմոն հենց այդտեղ է հայտնվելու զենքով ու ով է փրկվելու դեռ հայտնի չէ, բայց Արմոն ձեռքերը ծալած չի կարող նստել ու սպասել տեսնել, թե ինչպես են Նարէն ու Հայկը միասին երջանիկ լինում, բնականաբար նա հետևելու է Նարեին ու հայտնվելու է նրանց արանքում, իսկ ինչ է տեղի ունենալու այդ ընթացքում կիմանաք, եթե հետևեք մեր ալիքին, շատ շուտով հետաքրքիր նոր գաղտնիքների բացահայտումներով նոր տեսանյութեր են սպասվում, իսկ հեռուստասերիալում իրավիճակը թեժ է ու լարված, բացի այն, թե ինչ է կատարվում Սաքոյի ընտանիքում, երբ բոլորն ուղղակի հասկացան, որ այլևս գաղտնիքը թաքցնել հնարավոր չէ, մյուս կողմում լարված է նաև Աբոյի ընտանիքում։ Աբոն Լալային ասում է, որ չպետք է խոսեր, քանի որ այստեղ Հայկի կյանքն է դրված, սակայն Աբոն ունի նաև այլ գաղտնիքներ, որոնք բացահայտվելու են շատ շուտով։ Լալայի երեխան Լալայի մոտ է լինելու, Աբոն դա խոստացել է, բայց Աբոն խոստացել էր նաև անել ամեն ինչ, եթե Լալան բերանը փակ պահի։ Աբոն իր խոսքի տերն է, բայց Լալան չկարողացավ պահել իր խոսքը։ Ինչ է սպասվում առաջիկայում, կիմանաք, եթե միանաք մեզ։